Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, այսօր կխոսեմ երկու կայքի մասին, որոնք ձեզ եմ ուզում ներկայացնեմ, երկարաժամկետ կայքեր, որոնք տրամադրում են մեզ պասիվ գումար և ինքս օգտագործում եմ այս կայքերը, եկեք սկսենք։ Հա, մինչ սկսելը բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, միացեք մեր Telegram-յան ալիքին և Telegram-յան չատին։ Так, մտնենք առաջի խաղը, SSR գուրում, ես ես կայքում աշխատում եմ, ոնց տեսնում եք, 6-որ տամսից արդեն 3-4 ամիսա, բայց ակտիվ չեի, իհարկե, ես վերջերս եմ սկսել ակտիվ աշխատել, տեսա, որ պերսպեկտիվա կա, այսինքն ապագա կա այս կայքում, և փորձում եմ հնարավորինս չափով ստեղ ներդրումներ կատարել, պլյուս կանխիկացնել, ասեմ ինչ պրինցիպով եմ ես ինքս աշխատում, այս պայդրությամբ ես կայքում, կատարում եմ 2 օրը 100 ռուբլի ներդրում և այդպիսով ինչ-որ ամսական 1500 ռուբլի ստեղ ներդրում եմ կատարում, ու իհարկե տենց շատ չի ու տենց ինքը մեծ ուշադրություն էլ պետք չի ես կայքին, որպեսի մտածեք, օրինակ, շատ դուք ժամանակ եք ծախսում և քիչ գումար եք ստանում, չէ, դուք քիչ ժամանակ եք ծախսելու ես կայքի վրա և քիչ էլ ստանալու եք։ Կայքը մեզ տրամադրում է 1 տարիֆային համակարգ, որտեղ կարող եք ներդրում կատարել 10 ռուբլուց սկսած, միջև 100 000 ռուբլի կամ 1 միլիոն ռուբլի, 200%-ով 1 տարվա ընթացքում, այսինքն 1 տարում ձեր գումարը կրկնապատկվում է։ Ես ինքս առաջուց կատարել եմ ստեղ 100 ռուբլի ներդրում, կստացի ասեմ, որ բոնուսային կերպով մեզ տալիս է եւս 100 ռուբլի բոնուս, ցենց ասած, եւ դրանից էլ գումար է գալիս 120%։ Եվ այդպես ցենց ոնց տեսնում եք, իմ գումարները սկսել են աշխատել 100 ռուբլի, 200 ռուբլի ու այդպես շարունակ։ Հիմա սխում ենք սաբրայց 24 ռուբլի ես պայդրությամբ ես ունեմ, որը կարող եմ հավաքել, եւ 70 ռուբլի ու արդեն ունեմ կանխիկացման վրա։ Ակտիվ, ոնց տեսնում եք, 1200 ռուբլի ունեմ և այդ 1200 ռուբլուց ստացել եմ 250 ռուբլի ընդամենը և ստեղ գրած է Duat Pizza 149 օր, այսքան միջև իմ, ոնցոր, միջև ես պլյուս դուզ գամ, ինձ պետք կլինի 149 օր, օրական ես ստանում եմ արդեն 6 ռուբլի, ամսական 190 ռուբլի, կատարելով 1200 ռուբլի ներդրում։ Իհարկե, սա պասիվ կերպով է ու այս տիպի կայքեր ես վերցնում եմ հենց քիչ ռիսկայնությամբ, այսինքն այս տիպի կայքերը շատ երկար են աշխատում և բավականին լավ տալիս են հնարավորություն աշխատելու պասիվ կերպով։ Ես 2 օրը 1 մտնում եմ 200 ռուբլի կամ 4 օրը 1 մտնում եմ 200 ռուբլի ներդրում եմ կատարում և դուրս եմ գալիս։ Հիմա ես մի քանի օրա, դաժե մի շաբաթ արդեն ես չեմ մտել ես խաղ, եկեք մի հատ փորձենք կանխիկացնել գումարը։ Գումարը կարող եք կանխիկացնել Payeer-ի, Kiwi, AdvoCash, Perfect Money, Visa Rubli, Karta Mastercard Rubli և Maestro Cirrus Eli Rubli։ Մեր դրամների վրա չկա, ես ինքս օգտագործում եմ Payeer կամ կարող եք Kiwi օգտագործեք, այնտեղ մինիմալ կամիսիաներն են, AdvoCash-ը նույնպես 15 ռուբլուց և 1% կամիսիա։ Ես Payeer-ը օգտագործում 70 ռուբլի փորձենք կանխիկացնել այս պայդրությամբ, հիմա 434 ռուբլի ունեմ, սխում ենք VVC-ի և ասում եմ, որ VPLOT-ը Providina կանաչով գրված է, ստուգում ենք, այո, գումար եկավ, VPLOT-ը SSR գուրու, կայքում ընդհանրապես 2 ձև կա ռեգիստրացիա լինելու, մեկը ձեր contact page-ով մտնելն է և երկրորդը mail-ով, ես ինքս օգտագործում եմ contact, դա ավելի հեշտ է և մի կլիկով մտնում եմ մեջ։ Հիմա կանխիկացրեցի գումարը և անցնենք ներդրումներին, ինչպես ներդրում կատարել։ Նախ առաջին ռեգիստրացիա եք լինում, հետո այս աջ հատվածում գրում եք ձեր դրամապանակները, Payeer, Kiwi, AdvoCash, Perfect Money, որը օգտագործելու եք, որը չեք օգտագործելու կարող եք X տակ, բայց լավ մտածեք, ձեզ պետք է գա թե ոչ նոր X կտակ։ Կան ստեղ բոնուսներ, ամեն 6 ժամում 1, ամեն 24 ժամում 1, կան նաև ստեղ ինչ-որ խաղեր, ստեղ բաների վրա եք կտեսնում, ինչ-որ բոնուս եք ստանում, այս ավոնց տեսնում եք, ես ստացա 1 կոպեկ ինչ-որ, հա, ու տենց։ Տակ էլ ինչ կա, նորություններից ինչ-որ նորություն չկա այս պայդրությամբ, խաղեր կա, ուզիրի, չգիտեմ ինչ, ու կարակ փորձեք, հա, կստացի։ Իրոք չգիտեմ ինչքանով են ստեղ աշխատում և
ոնց է այս ամեն ինչը, ասենց ինչ որ խաղ եք խաղում, ոնց որ թե անվճարա դաժը, իմ իմանալով էսի անվճարա և տենց կարակ գումար հավաքեք, չգիտեմ, մեծ գումարներ դժվար թե տա, բայց ամենայն դեպս սենց ինչ որ մի բան կարակ մոգոնեք և մի բան աշխատեք, ու սենց ինչ որ խաղա, չգիտեմ, ինձ որ մեկ-մեկ հաճելիա և այդպես է սա, ոնց տեսնում եք լիդերի ուրովնեի, ինչ որ մեկ միլիոն 828,000 հավաքել է և 3 ռուբլի 35 կոպեկ ստացել է ինչ որ խաղից, այս, ու այսպես, սենց մտ խաղա, կարակ խաղաք և հաղթեք կամ պարտվեք, չգիտեմ, ոնց կստացվի ձեր մոտ, այս պայդությամբ ես ունեմ 44,000 աչոք, ինքը աշխատել է 1,828,000 և 3 ռուբլի աշխատել է, ու կարակ արդեն հաշվեք ինքներդ, ինչքան պետք է դուք խաղաք, որպեսի հասնեք դրան, ու այսպես ուղղակի խաղում եք և կարակ հաղթեք, կարակ պարտվեք, ինչ-որ գումար չեք պարտվել, ամենակարևորը, ինքը 59-րդ ուրով են ստացի գնացել ինչ-որ, ես որ չգիտեմ, արժեր այդքան խաղալ 3 ռուբլու համար, թե ոչ, ու ինչ-որ է, ալա, ազարդի չեն գնեմ խաղամ, տակ, բոնուսնա, լոկալ նայասից, ես ինչ-որ չգիտեմ ինչ խաղա, եթե իհարկե կարակ փորձեք, պրոմոկոդներ չկա այս պատրությամբ, հա, ինչ-որ, և սյորֆինգ կա, ռեկլամներ կարակ նայք և էլի աշխատեք գումար առանց ինչ-որ ներդրումների, հիմա անցնենք ներդրումներին, սխվում ենք պապոլնից, ընտրում ենք տարբերակը, Payr Picasa, ես ինքս օգտագործում եմ Payr, կոպի ենք անում ես իրանց հաշվի համարը, մտնում ենք Payr և կփոխանցեմ 200 ռուբլի ես, տակ 200 ռուբլի, պիրիվիստի, Mastercard-ը դնում ենք և կոպի ենք անում ես ուղարկած ID, տակ սխվում ենք պապոլնից և 200 ռուբլի գնում է գործի մեջ, վերջ 200 ռուբլի գնաց, սխվում ենք տարիֆի և ընտրում ենք տարիֆը 200 ռուբլի և 200 դնում եմ 400 կստանամ մեկ տարվա ընթացքում, ես սիրում եմ սենց տարիֆային համակարգեր, շատերը ասում են, որ չէ, լավ չի 200% ինչ է 2x ընդամենը մեկ տարվա ընթացքում, բայց պասիվ կերպով իհարկե շատ լավ է ու ձեռա տալիս իրոք ինձ, սենց ուղղակի ես մտում եմ 1-1 և կանխիկացնում եմ գումար, իհարկե դեռ պլյուս դուրս չեմ եկել, բայց դա չի նշանակում, որ ինչ-որ բան կորած է կամ եւ այլն եւ այլն, տա կանխիկացումը ցույց տվեցի, ներդրումը ցույց տվեցի, բաձերշկա կա, կարակ հեռախոսով էլ մտնեք ես խաղ և ռոդիբով սյո, ստեղ հա տելեգրամ էլ դաժուն են, կարակ միանակ տենց իրանց և եթե հարցեր կլինեն կարակ դիմեք իրենց, և երկրորդ խաղը, նու առաջի խաղի մասին ինչ-որ ուրիշ հարցեր չկան, եթե լինեն, իհարկե կարակ դիմեք ինձ, տակ մտնում ենք երկրորդ խաղը Taximani, ստեղ ես դաժա ներդրում չեմ կատարել և այսօր եմ սկսել իմ գործունեությունը, ակտիվ գործունեությունը, շուտ այնց գրանցված եմ, բայց ներդրումներ չյոտը չէի անում, հետևում էի խաղին և ոնց որ SSR գուրույում 4 ամիս տենց ֆրֆրացի բանման և արդեն որոշեցի, որ կարելի է իրոք տենց ինչ-որ մի բան սկսել, նույն ձև որոշեցի Taximani-ում սկսել, այս հատ բացի և մտնենք, վերջ մտանք, 10 ռուբլի տալիս է նվեր բոլորին ռեգիստրացիայի ժամանակ, եկեք տեսնենք ստեղ ինչ կա, Taxopark, սխում եք ավտոսալոն, 65 ռուբլուց դուք կարակ գնումները կատարեք, VV Polo կա, ինչ-որ Kia Optima, BMW 5, Audi A8 և Maybach, այսի առաջի տենց ավտոսալոնն է, երկրորդը պրեմիում ավտոսալոնն է, սկսես 13,000 ռուբլուց կարակ ձեր գնումները կատարեք, տակ էլի տենց երկարաժամկետ խաղա, կասա եմ էլ հավակում եք ձեզ եկած գումարները, օրինակ առաջի ավտոմեքենան բերում է զուրամբող 0.3 ռուբլի ժամում, տակ հաշվենք 24 ժամ բերում է 0.86 ռուբլի և ամսեկան բերում է 25 ռուբլի, նու հատարոպես 2 ամիս ձեզ պետք կգա, որպեսի դուք ձեր ծախսած գումարը հետ վերադարձնեք, ուպրավլենի բալանսը, պապոլնից բալանս վիպոտը զարաբոտկը ավմիննիկ, ավմիննիկը դա երբ որ ձեր բալանսից, այս բալանսից փոխանցում եք ես բալանս,
Իպտը դա զարաբոտկան դա կանխիկացումն է, հենց payer perfect money եւ այլն եւ այլն։ Աստրոկեք մեկ գրում եք ձեր դրամապանակները, ես ինքս կտացի դեռ չեմ գրել։ Ահա։ Ավատար կենք փոխեմ հեսա։ Կոնկուրսներ, կոնկուրսներ չկան, books։ Surfing site-ով էլի ռեկլամներ կարակ նայեք եւ աշխատեք առանց ներդրումների։ Partner կա, կարակ մարդ հրավիրեք, ամեն մարդու համար դուք ստանում եք 1 ու 3 ռուբլի պլյուս 20% իրենց ներդրումների չափից։ Եվ երկրորդ օրվանից 2%։ Ուստացի լավ է, շատ հետաքրքիր է։ Սպիսեք partner-ով մատերիալներ, բաներներ, որոնց միջոցով կարակ ռեկլամանեք այս կայքը։ Բոնուս ինստրումենտի կալկուլյատոր կա, օրինակ կարակ հաշվեք, եթե 5-ը օրինակ այս ավտոյցում եք, դուք օրական ստանում եք 433 օրինակ գումար։ Եվ կա ստեղ ամենօրյա բոնուս, ամենօրյա բոնուս միջի 1 ու 3 ռուբլի, 1.21 ստատիստացիա ես հենց նոր ամենաբարձրներից եւ տաքսի կեյս։ Հետարքիր բանա, ամեն 260 ռուբլու ներդրումի համար դուք ստանում եք 1 կեյս, որը փորձնում եք եւ կարա ձեզ տա ավտոմեքենան։ Հիմա ես կկատարեմ իմ առաջին ներդրումը, հենց 260 ռուբլի, մեկեք մտնենք պապունից բալանս եւ Payer Wallet ծխնենք։ Կստացի 325-ից բարձր դնում եք, 10% էլ նվեր է տալիս, շատ հետաքրքիր բան են մտածել, 325-ը ստեղ հենց, ինչ անենք ժողովուրդ ջան, իրոք չգիտեմ, 325 ես ունեմ, ստեղ 300 է, հեսա մի քիչ դապոլից անեմ, երևի հենց 325-ը ստեղ ներդրում կատարենք, փորձենք տեսնենք ինչ կստացվի։ Կստացի 3250 ռուբլուց ավել 50%, 32500-ից ավել 150%։ Так, մտածեմ։ Так, ես մտածեցի ժողովուրդ ջան, որ արժի անել այդ 325 ռուբլի։ Դրա համար գրենք 326, ծխնենք բերիտիկ պապալինյու բալանսը եւ կկատարենք ներդրում։ Ես ուրիշ տեղերից, ուրիշ խաղերից, կայքերից, որոնք կան, կանխիկացրեցի 40 ռուբլի, տենց որպեսի գումարս հերիքի եւ հիմա ներդրում կատարենք նոր կայքի մեջ։ Так, դնենք, տեսնենք ոնց կլինի ընդհանրապես։ 370 ռուբլի կա, այս պատճառությամբ փաստորեն տվեցին 10%, շատ լավ է։ Եվ մտնենք հիմա кейսը, որինչ հետաքրքիր է, այսա մի հատ кейս են տվել, եւ եկեք վրցնենք, տեսնենք ինչ է տալիս։ Գոնե մատ լավ բան տա, որ շատ ընդիր կլինի։ Այ գոնե audi out կամ այ մի բան կանգնի։ Այ կանգնի։ Պաստորն է պապիտ կարել։ Չէ, 10 մինի դիաբիդ։ Տենց կա։ Ինչ որ այա, 10 ռուբլի կանխիկացման վրա տվեցին։ Ստացի մենք կարանք ստուգենք մի անգամից գումարը վճարումա թե ոչ։ Так, 10 ռուբլի։ Հա, սենց է, ինչ որ պետք է սпасենք պաստորեն։ Չէ, մի անգամից եկավ։ Տաքսի մանի բիզո, շատ արագ եկավ։ Այո, գումարը վճարում է, շատ լավ է դա, ու 380-ն էլ կա, ու վատ է, որ ինչ-որ թանգարանս բան չտվեց, բայց դուք էլ կարաք փորձեք, ամեն 260 ռուբլոն տալիս է։ Ահա, VV Polo առանք եւ Զրամբոշ 22 տալիս է, օրական 5 ռուբլի։ Ու վատ չի, վատ չենք սկսել, 5 ռուբլի եւ 5 ռուբլի էլ անգամ 30 կլնի ամսական 162։ Երկու ամիս կպահանջվի, որպեսզի ես պլյուս դուս գամ։ Իհարկե թիմակիցներով էլ ավելի արագ, բայց էլի եմ ասում, որ պարտադիր չի թիմակիցներ ունենակ եւ այլն եւ այլն, բայց ցանկալիա, եթե կարակ հնարություն ունեք մարդ հրավիրեք եւ թիմով ավելի արագ կարակ դուրս գաք պլյուս։ Երիտե վերջ էս երկու խաղերն էին, կատարեցի ներդրումներ, ցույց տվեցի ինչպես կանխիկացնել գումար երկու խաղից, այն ինչպես ներդրում կատարել երկու խաղում, եւ կհետևենք այս խաղերին, ես մանրամասն մի քանի օր այնց, ու զազորով ոնց որ վիդեոներ կնկարեմ կապված էս երկու խաղի հետ, ու կտեսնեք իմ արդյունքները, ինչպես եմ ես առաջ շարժվում։ Բաժանորդը գրվեք մեր ալիքին, դրեք լայքեր, գրեք կոմենտներ եւ գրանցվեք այս երկու կայքում։ Հաջողություն եմ արդյոք բոլորիդ, միշտ նոր հանդիպում։